Եկեք, ժողովուրդ ջան, լսեք, լսեք։ Եկեք դուք բացատրեք այդ մարդուն, եթե մեկը կարա, բացատրեք, թող մտնի ինքը ընտրություն անի։ Սա, հեսա, իրա հետ գնա, իրա հետ գնա, իրա հետ գնա։ Ինքը իրավունք չունի, հիմա ընդհանուր ուղղակի պատահական պետք է ներս մտնեն, անծանոթ լինի։ Չէր կատարվել, ներողություն, չեք ասի ինչ էր կատարվել, դուք հանձնաժողովի նախագահ եք։ Այո։ Ինչպես։ Ինչ էր կատարվել։ Ինչ որ ասում է հորողբոր տղան եմ, ես մտնեմ հետո օգնեմ, բայց չի կարելի, մենք պետք է անծանոթի ասենք, եկեք իրեն օգնենք եւ իր անձնագրի տվյալները այնտեղ գրանցենք գրանցամատյանում, որ մեկ անգամ պետք է օգնողը օգնի։ Դա է, լոկ դա է միայն խնդիր, ուրիշ Ծովինա Պետրոսյան 14-ի 28 տեղամասի նախագահ։ Սա երկրորդ դեպքն է, չէ՞, որտեղ նոր մի փոքր առաջ եւս ուզում էր մեկը իր ազգակցական Հա, բայց չթողեցինք, որովհետեւ չի կարելի։ Այսինքն եթե Կարծում եք սա հատուկ միտումով է, այսինքն ուղղորդման։ Եվ ուղղակի չիմացության, չգիտեմ, այստեղ միտում չտեսնենք։ Արա ասեց, ես ուղղորդում եմ իրան։ Ես չգիտեմ, ես չեմ լսել, ես չեմ կարողանա ինչ-որ մի բան ասել։ Ինչպես պետք է, հա, իր թերթիկի մեջ դնեն այդ։ Եթե չէ, այստեղ այնտեղ քվեաթերթիկ ովքեր տրամադրում են, ասում են այնտեղ, որ ինչպես պետք է ծրարի մեջ դնի կտրվածքը, ասեն բաց թող, ամեն ինչը այնտեղ ասում են, իրենց գործարարությունը նորմալ կատարում են պատշաճ, արդեն պետք է ընկալի բնակիչը։ Արդեն այնտեղից հա, երբեմն չեն ընկալում, մենք այստեղից անընդհատ ասում ենք, հեռվից ասում ենք, որ հուշում ենք կարողանա ճիշտ կատարի դուրս գա քվեարկությունը։ Միմյանց օգնել նաև։ Հիմա օգնելը պետք է լրիվ անծանոթ, չլինի վստահված անձ, չլինի հանձնաժողովի անդամ, ուղղակի պատահական հիմունքներով մեկը ներս է մտնում, ասեմ խնդրեմ, խնդրում եմ, եկեք իրեն օգնեք, չի կարողանում։ Եւ տվյալները գրանցենք պարտադիր գրանցամատյանում։ Օգնողը մեկ անգամ իրավունք ունի օգնելու։ Այդ աղմուկը ինչու բարձրացավ։ Այնտեղ ինչ որ չգիտեմ, տեղյակ չեմ դրսում այնտեղ ինչ են կատարել, հա, արդեն ես ուշ։ Այո, միջ այս պահը բավականին հանդարտ։ Իրանց նաև Արգիշտի Մեխակյանն է ընտրություն կատարել, հնարավոր է այս աժոտաժը դրանով է։ Ոչինչ չեմ կարող ասել, որպեսզի չմտածեն, ես այդտեղ միտում եմ տեսնում, չգիտեմ, ոչինչ չեմ կարող ասել, որովհետև ես ինքս այդտեղ ներկա չեմ եղել, նոր ինձ ասեցին նախագահան մոտենա, եկել եմ մոտեցել եմ։ Եվ հարթվեց գնաց, պահի այդ րոպե։ Ինչպես? 1038 ընտրող այս պահի դրությամբ։ Խնդրեմ, կիմանաք, ինձ էլ ա պետք, ինչ կանեն ընտրողները։ Ներողություն, ներողություն, դուք ինչ որ բան էիք լսել, ինչ Դե ես լսեցի, որ քաղաքացին ասեց, ես ընտրել եմ, հիմա ուղղորդում եմ իմ հորողբոր տղային, բայց մենք ասեցինք, դուք իրավունք չունեք ուղղորդելու, ասեց, հա, գիտեմ, բա ինչ անենք, ասեց, չեք կարա, իրավունք չունեք։ Հստակ ասում էր ուղղորդ։ Հստակ ասում էր, ուղղորդում եմ, բառը ես լսել եմ, այո։ Ես լսել եմ եւ ՀԱՅԱՔՎ-ի անդամն ա լսել։ Իսկ հիմա այդ անձին ինչ որ մարդ նշանակվեց, որ օգնի։ Չեմ իմանում, չտեսա արդեն, դե այնտեղ նենց բան բացեցին միտումնավոր, ինձ թվում է։ Ինձ թվում է, այս միտումնավոր է արվում, որովհետեւ Մեխակյանն ա գալու մի քիչ հետո։ Ինձ թվում է սա Որ կուսակցության աջակիցներից է։ Չէ, չէ, ես տեղացի չեմ, չեմ ճանաչում, Երևանից եմ եկել, չեմ ճանաչում։ Շնորհակալություն։ Դուք կներկայանաք։ Հայրենիք կուսակցությունից Մարիամ Կիրակոսյան։ Ինչպես։ Այս աղմուկ աղաղակը, այս Ընտրատեղամասը ինչով ա պայմանավորված։ Ես ճիշտ ասած չգիտեմ, նոր այսպես հավաքվեցին։ Լսում եմ։ Ներեցեք, բարև ձեզ, ներեցեք, ես պահին չեմ կարող խոսել, այստեղ։ Կգրանցեք, ներող, հա, վայ, դուք չեք։ Ո՞վ ա գրանցում, մի հատ կգան, գրանցեն, կարողանանք աշխատել։ Փոխեցին։